Հայաստանի ապահով և անվտանգ ապագան Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաև էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Ուրեմն Իդեալ, ձեր բերեք ձեր բնակարանի ջերուցման համակարգը Իդեալ համակարգի խանութ ծրագրերից, սկսած 259,900 դրամից։ Եվ այս պահին կապենք հաստատում Թբիլիսի, զրուցելու ենք միջազգային հարաբերությունների փորձագետ Գյորգի Թումասյանի հետ։ Պարոն Թումասյան, բարև ձեզ, շնորհակալ եմ ձեզ միանալու համար։ Բարև ձեզ։ Պարոն Թումասյան, գանք այսպես Ալիևի վերջին հայտարարություններից, Ալիևը գնալով ավելի է ըստեյության սանձարձակ դառնում, այժմ էլ բացի Հայաստանից եւ Հայաստանին եւ Ֆրանսիային սպառնալուց սպառնալիքներ է հնչեցնում կամ քննադատությունների տարափ է հնչեցնում նաեւ Միացյալ Նահանգների հասցեին, նա մեղադրել է մի կողմից խաղաղության մասին խոսելու Հայաստանին, հա, մյուս կողմից ինտենսիվ զինվելու մեջ եւ զգուշացնում է Հայաստանին՝ դադարեցրեք այս վտանգավոր խաղերը, ինչպես է գնահատում այս հայտարարությունները, սրանով ըստ էության Ալիևը փաստում է, որ խաղաղության օրակարգը կամ խաղաղության պայմանագրի էջը փակված է։ Փաստացի Ալիևը շարունակում է իր ագրեսիվ ռետորաբանությունը, բայց ցավոք դա միայն ռետորաբանություն չի, դրա հետևից կանգնած են հստակ քայլերը, Ադրբեջանը նախապատրաստվում է պատերազմի համար, եւ սա երկարա եվ գործընթաց է, եւ մենք տեսնում ենք, որ սրանը նաեւ սպասարկում Ադրբեջանի պետական քարոշչությունը, այդ թվում այդպես կոչված արևմտյան Ադրբեջանի մասին թեզը, որը փաստացի ամբողջ Հայաստանի օկուպացիայի եւ Հայաստանի դեմ պատերազմի ուրեմն հիմնավորելու նպատակով է ստեղծված։ Շատ կարևոր է, որ Հայաստանի Հանրապետությունը ամբողջությամբ եւ լրիվ ընկալի է վտանգները, որը գալիս է Ադրբեջանից, ինչպես գործիքից, որի հետևից կանգնած է իհարկե տարածաշրջանում թուրք-ռուսական ճարտարապետությունը, առաջի հերթին սա թուրքական միությունն է, Թուրքիան եւ կենտրոնական Ասիայի պետությունները, բայց ցանկությունը գալիս է Թուրքիայից, որ բացվի այդպես կոչված էքստրատերիտորիալ չակերտավոր Զանգեզուրի միջանցքը։ Դա է առաջի նպատակը Ադրբեջանի եւ թուրքական միության, որը ուզում է ձևավորվել ինչպես մեկ ուրեմն միություն եւ մեկ կազմակերպություն, որը կունենա հզոր դիրքորոշում աշխարհակահայական կոնտեքստում։ Բացի դրանից, իհարկե Ռուսաստանի ցանկությունները, որ բացվի էքստրատերիտորիալ միջանցք, որի շնորհիվ Ռուսաստանը կստանա ուրեմն տնտեսական հնարավորությունները, մնում է օրակարգում, ինչպես նաեւ Չինաստանի ցանկությունները ունենալ այդպիսի կապ թուրքական միության շնորհիվ։ Հաշվի առնելով այդ վտանգները, փաստ է, որ Ադրբեջանը հակադարձում է Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին, Արևմուտքին, ինչպես Հայաստանի գլխավոր աջակցող ուրեմն պետություններին եւ կենտրոններին, բայց գլխավորը իհարկե իրանք դժգոհ են նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը, չնայած նրա որ շատ ճիշտ է անում, որ գնում է խաղաղության օրակարգով եւ խաղաղության խաչմերուկը դրա մաս է, միևնույն ժամանակ զինվում է եւ պատրաստվում է պաշտպանվելու համար, սա բոլոր սուվերեն պետությունների իրավունքներն են եւ Հայաստանի Հանրապետությունը անպայման պետք է շարունակի շարժվել այս ուղղությամբ։ Միացյալ Նահանգների ուղղված քննադատությունը այս առումով բացառիկ է, նա հայտարարում է Միացյալ Նահանգները 92 թվականին, երբ Ադրբեջանը հողեր էր կորցնում, իրենց դեմ պատժամիջոցներ սահմանեց, հետո երբ Աֆղանստանում հայտնվեցին պատժամիջոցներ, դարձյալ ամբողջ աշխարհի աչքի առաջ այս պատժամիջոցները դարձյալ կիրառվեցին մեր նկատմամբ, կարելի է այսքան անշնորհակալ լինել Միացյալ Նահանգներին, է քննադատում Ալիևը։
Սա աշխարհակաղակական առաջակատման մասն է, այս քննադատությունը, Ալիևը ավտորիտար ճամբարում է գտնվում եւ ինքը դժգոհ է Միացյալ Նահանգներից, Եվրոպական Միությունից, որովհետեւ առաջ հերթին այդ կենտրոնները ոչ միայն աջակցում են Հայաստանի ինչպես ժողովրդավարություն, այլ այդ կենտրոններն են, որոնք թույլ չեն տալու, որ Հայաստանի սուվերենությունը եւ տարածքային ամբողջականությունը խախտվի եւ նաեւ քննադատությունները Ադրբեջանի ուրեմն այս ավտորիտար ռեժիմի հանդեպ հնչում են, ինչպես Հայաստանին վերաբերվող համատեքստում, այդպես էլ ներքին ադրբեջանական մարդու իրավունքների խախտման համատեքստում։ Հաշվի առնելով դա, Ադրբեջանի համար, որը ուրեմն մի կողմից Թուրքիայի, մյուս կողմից Ռուսաստանի դաշնակիցն է եւ արդեն Չինաստանի փաստաթղթային դաշնակիցն է, շատ ուրեմն ընդունելի ձևաչափով քննադատել Միացյալ Նահանգներին ամեն ինչում, մեղադրել Միացյալ Նահանգներին, Եվրոպական Միությանը, սրանով իր հանրությունում ամրապնդել եւ ստեղծել հիմք առաջերտին ավտորիտար ճամբարում գտնվելու համար, իսկ երկրորդը իհարկե Հայաստանին դեմ պատերազմի դեպքում Ադրբեջանին պետքա չեղարկել նախորոք բոլոր այն հայտարարությունները, որը կարվեն ուրեմն արևմուտքից, եւ հենց այդ ուղղությունով է Իլհամ Ալիևը շարժվում։ Տեսեք, Աստանայում ԱՊՀ երկրների անվտանգության մարմինների եւ հատուկ ծառայությունների ղեկավարների խորհրդի նիստում էլ Ռուսաստանի անվտանգության դաշնության ծառայության ղեկավար Ալեքսանդր Բորտնիկովն է հայտարել, թե արևմուտքը ձգտում է Հայաստանին դուրս բերել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունից, որը Երևանին Բաքվի հետ հետագա հարաբերություններում ավելի մեծ կախվածության մեջ կդնի ՆԱՏՕ-ից։ Սա ինչպես է գնահատում։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը դժգոհ է այն իրավիճակով, որ Լուկաշենկոյի ասած ուրեմն այն փաստը չակերտավոր, որ հայերը որևէ տեղ գնալու չունեն, իրանք դժգոհ են, որ հայերը ունեն տեղ գնալու, եւ արևմուտքը առաջարկում է իր օգնությունը, եւ շատ լավ հասկանում են տարածաշրջանում, ինչպես Ալիևը, այդպես էլ ուրեմն Ռուսաստանը, եւ իդեմս ուրեմն այդ ներկայացուցիչի, որ եթե Հայաստանը հայտնվի արևմուտքի անդամպետությունների ուրեմն հետ միասին մի դաշինքում, ապա անվտանգությունը Հայաստանի կլինի ապահոված այն մակարդակով, որ այս մկրտումները անհնար կդառնան։ Հաշվի առնելով սա, իհարկե Ռուսաստանը ցանկանում է, նաև սպասարկելով թուրք-ռուսական նոր ճարտարապետությունը տարածաշրջանում, ապահովել այն փաստը, որ Հայաստանը մնա այդ ճարտարապետությունում։ Հաշվի առնելով, որ դրա ուրեմն մի կոնտեքստը Հայաստանի վրա ուղղակի հարձակումն է Ադրբեջանի կողմից, իհարկե թուրք-ռուսական ճարտարապետության համար ավելի ձեռնատու է, որ Հայաստանը ուղղակի մնա Ռուսաստանի գաղութ եւ սրանով հելնի բոլոր այն խնդիրները, որը Ադրբեջանը կստեղծի իր համար հարցակման դեպքում, եւ դա է փաստացի ցանկությունը, որ 9-րդ կետով Ռուսաստանի ուրեմն ներկայացուցիչները այդ անվտանգության ծառայության ապահովեն այդ էքստրատերիտորիալ միջանցքը, այլ ոչ թե ադրբեջանական զինծառայողները, սրանով ուրեմն ձեռքերը լվացնել Ադրբեջանին եւ Թուրքիային այն պատասխանատվությունից, եւ իհարկե առաջերտին դրա համար Ռուսաստանը ցանկություն ունի, որ Հայաստանում իր ուրեմն 5-րդ շարասյունի իր գործակալական ցանցի միջոցով ապահովի այն, որ 9-րդ կետի ուրեմն ապահովումը տեղի ունենա հենց Հայաստանի դրածո իշխանությունների շնորհիվ, այդ է պատճառը, որ Ռուսաստանը փորձում է կազմակերպել հեղաշրջում Հայաստանում։ Առհասարակ այս բոլոր հայտարարությունները, որոնք վերջին շրջանում Ադրբեջանի կողմից բարբերական բնույթ են կրում, հանգեցնելու են նրան, որ մինչև COP29 կամ մինչև Միացյալ Նահանգների ընտրություններ այդպես էլ այդ խաղաղության պայմանագիրը նախաստորագրված կամ ստորագրված չունենանք, պարոն Թումասյան։ Մենք անցնում խոսել ենք եւ այո, ակնկալում ենք, որ Ադրբեջանը չի ստորագրի միջև COP29-ը, եւ հավանաբար նաեւ չի ստորագրի դրանից հետո։ Մենք տեսանք, որ նոր պահանջ են ներկայացրել ուրեմն պաշտոնական ներեգության մասին, եւ ելի ուրիշ պահանջներ էլ կլինեն։ Իհարկե կարեւորը, որ Հայաստանը ինչպես այս փուլում անում է, որ ասում է պատրաստ է ստորագրել փաստաթուղթը հենց այսօր, այն կետերը, որը արդեն համաձայնացված են, սա շատ ճիշտ դիվանագիտական դրսևորում է Հայաստանի կողմից։
եւ այն փաստը, որ Ադրբեջանը չի ստորագրում եւ գնում է սադրանքների, իհարկե գործում է ի վնաս Ադրբեջանի, բայց պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանը չի ուզում ստորագրել խաղաղության փաստաթուղթը, որովհետեւ ունի պատրաստած երկրորդ տարբերակը զարգացումի տարածաշրջանում, որը ներառում է այդպես կոչված ճակերտավոր արևմտյան Ադրբեջանի կամ ճակերտավոր Զանգեզուրի միջանցքի կոնտեքստը, ինչը նշանակում է, որ հարձակվի Հայաստանի վրա, ու տարածքների մի մասի օկուպացիա տեղի ունենա, որի շնորհիվ Ադրբեջանը եւ Թուրքիան կմիանան, կդառնան մեկ պետություն եւ կկարողանան թուրքական միությունը ձևավորել լրիվ ուրիշ ուրեմն հնարավորություններով, այդ է գլխավոր աշխարհակահաղակական խնդիրը Ալիևի համար, որը իհարկե շատ վտանգավոր է, որովհետեւ այդ դեպքում Ալիևը ամբողջությամբ դուրս է գալի միջազգային իրավունքի համատեքստից եւ դնում է Իրան իր արչեւ պատասխանատվություն արդեն միջազգային քրեական, բայց հաշվի առնելով, որ ինքը բռնապետ է եւ Իրան շատ լավ է զգում մնացած բռնապետների այդ համագործակցության մեջ, ինչի մենք արկա ինչը մենք երևում է փաստացի շատ դեպքերում, պետք է հաշվի առնել, որ Ադրբեջանը ի վերջո չի ձգտելու խաղաղության փաստաթուղթի եւ պատրաստվելու է հենց ցավոք ռազմական գործողությունների, այդ իսկ պատճառով Հայաստանի Հանրապետությունը պետքա պատրաստ լինի ինքնապաշտպանության համար։ Պարոն Թումասյան, վերջերս վարչապետն էլ ազգային ժողովում փաստորեն չբացառեց այդպիսի էսկալացիան, արտաքին գործերի նախարարն էլ նախարարությունն էլ վերջի ամիսների նմանատիպ հայտարարություններ տարածել։ Կարծում եք այս ամենը սպասողական վիճակում է պահում մինչև COP29-ը, մինչև Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններ։ Իհարկե մի քանի կարևոր զարգացում կա COP29-ը, իհարկե կարևոր զարգացում է տարածաշրջանում, Միացյալ Նահանգների ընտրությունները նաև, բայց կարա օգտագործվի ընտրությունների ժամանակահատվածը ինչպես այսպեսին, բայց նաև կարևոր դեր ունի դրա մեջ Վրաստանի ընտրությունները, հաշվի առնելով, որ Վրաստանից է կախված Հայաստանի եվրոպական ինտեգրացիան գործընթացը, բացի դրանից իհարկե Ուկրաինայի մարտի դաշտում ստեղծված իրավիճակը էական ազդեցություն ունի ամբողջությամբ տարածաշրջանի վրա, ինչպես նաև Իսրայելի շուրջ տեղի ունեցողը եւ Իրանի ուրեմն հետ Իսրայելի պատերազմի գործընթացը, որովհետեւ Ադրբեջանը միևնույն ժամանակ զարգացնում է հարավային Ադրբեջանի թեզը Իրանի ուղղությամբ, եւ եթե մենք ուշադիր նայենք, կտեսնենք, որ Ադրբեջանը մի քանի տարբերակա ուրեմն այդ ձևաչափում ընկալում։ Մենք պետք է հասկանանք, որ մեր համար առաջնահերթությունը այնպես անել, որ Հայաստանի համար վտանգ չստեղծվի որևէ դեպքում, ինչը նշանակում է, որ Հայաստանը պետք է կարողանա իր անվտանգությունը ապահովել, եւ դրա համար պետք է, որ արևմուտքը, Միացյալ Նահանգները, Եվրոպական Միությունը այնքան հետաքրքրված լինեն Հայաստանի այդ ռազմավարական դաշնակցությունով եւ այնքան խորանա այդ գործընթացը, որ արևմուտքը թույլ չտա նաեւ իր դաշնակիցներին, այդ թվում Իսրայելին, որ այն զենքերը, որը մատակարարվում են Ադրբեջանի դեմ, որևէ դեպքում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների դեմ չօգտագործվի։ Պարոն Թումասյան, իսկ դուք տեսնում եք արևմուտքի կողմից այդպիսի ջանքեր ամեն կերպ փորձել թե Վրաստանի, թե Հայաստանի դեպքում այդ փրկողակը լինել։ Այո, իհարկե տեսնում եմ, Վրաստանի նախագահ Սալոմ Զուրաբիշվիլին ասել ավարտեց իր այցերը Եվրոպական Միությունում, հանդիպեց Էմանուել Մակրոնին, իդեմս մի քանի ժամ անց Էմանուել Մակրոնին հանդիպեց վարչապետ Փաշինյանը, ուրեմն Վրաստանի նախագահը հանդիպել է նաև Գերմանիայի կանցլերին, Եվրոպական Միության նախագահին, ուրեմն Լեհաստանի նախագահին եւ տարբեր եվրոպական առաջնորդներին, եւ բոլորին առաջարկելա, որ ընդդիմության հաղթանակի դեպքում Եվրոպական Միությունը հստակ աջակցություն պետք է տա։ Միացյալ Նահանգները նաեւ շատ ակտիվ Վրաստանի ներքաղաքական գործընթացում մասնակցում են, այդ թվում պատժամիջոցներ են կիրառել իշխանությունների դեմ նրա համար, որ ապահովեն ընդդիմության հաղթանակը, ինչը նշանակում է եվրոպական գործընթացի ակտիվացումը, ինչը իր հերթին նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության համար պետք է բացվի արդեն ճանապարհը դեպի Եվրոպական Միություն։ Միացյալ Նահանգները աշխատում են Վրաստանում նրա համար, որ ապահովեն Հայաստանի հետ ճանապարհը, բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, որ Հայաստանի հետ հարաբերությունները Միացյալ Նահանգների Եվրոպական Միության ակտիվ զարգանում են, եւ իհարկե այն դեպքում, եթե Վրաստանում տեղի ունենա հոկտեմբերի 26-ին
փոփոխությունը դեպի եվրոպական միություն, ապա Հայաստանի Միացյալ Նահանգների եւ Եվրոպական Միության հարաբերությունները պետքա կտրուկ ուրեմն փոփոխություն կրեն եւ միանգամից պետքա անցնել գործի նրա համար, որ այդ հարաբերությունները դարձցնել ուրեմն համփաստաթղթի առումով ռազմավարական դաշնակցային համել քաղաքական դաշնակցային իհարկե միևնույն ժամանակ որ ապահովի Հայաստանի արդեն անդամակցության գործընթացը Եվրոպական Միությունում, որի համար պետք է իհարկե լքել ռուսական կայսրական կառույցները, դա ՀԱՊԿ-ն է, ԵԱՏՄ-ն է եւ ուրիշ։ Շնորհակալ եմ Փարոն Թումասյան զրույցի համար, հիշեցնեմ, որ կապ էինք հաստատել Վրաստան, զրուցում էինք միջազգային հարաբերությունների փորձագետ Գեորգի Թումասյանի հետ։